Ասեք, քանի օրա որ Հայաստանում եք ու առհասարակ ինչն եք հասցրել տեսնել, ճանոթանալ, ինչնա դուր գալիս, ինչը դուր չի եկել։ Ոչինչ, հիմա ման են գալիս Երևանում հրապարակին, ասում ենք փողոցներին սազ ենք գցում, ջուր ենք առնում, փող ենք բանանում, exchange ենք անում, եւ այս ուրբաթ օրը եւ այս weekend-ը ասում ենք ման կանք, maybe դիտերնակապետ պիտի երթանք, ուրիշ շատ հայտնի տեղեր պիտի երթանք, որ տեսնենք մեր հայությունը եւ չենք ոչինչ, there's everything is great, I'm an inch lava, but toxinator mezi panen anum porsmen vor aveli pokh versnen, but okay, it's okay. Կգաք բնակվելու այստեղ? Of course, yes, ուզում vor համասարանից հետո ուզում եմ այստեղ խաղա, maybe քանի տարի, բայց այս երևի 5-րդ անգամն է, որ այցելում եմ Հայաստան, եւ ես հաջախ ոչ թե միան Երևանում եմ, այլ գտնվում եմ Ջավախ։ Նույն իրավիճակը հաջախ տեսնում եմ այցելության, դժգոհությունները, որ կան, դնդեսական դժվարություններ են, անկորձության իրավիճակներ են եւ մանավանդ անիրավություններու հարցեր են, որ հաջող ժողովուրդ են գլսեն։ Ես Հայաստանի ամեն ինչն եմ սիրում, առաջին անգամը չէ, որ եկել եմ ստեղ։ Ես սիրում եմ, որ գալիս ենք Հայաստան, ուրիշ հայերին ենք հանդիպում, աշխարհի ամեն ծերից հանդիպում ենք ու ընկերանում ենք իրենց հետ։ Հետո իսկ այս անգամ ի՞նչն էլ փոխվել։ Այս անգամ իմ առաջին անգամը, որ խաղերի համար եմ եկել եւ ժողովուրդը ավելի շատ ժողովուրդ կա, որ ես այդի շատ եմ սիրում։ Ճիշտ ասած, մենակ բանը չեմ սիրում, տակությունն է։ Բայց այդ ամեն ինչը, ճիշտ ասեմ։ Իսկ կգաք մշտական բնակության Հայաստան։ Ոչ։ Որտեղ ես ուրիշ կյանքն եմ սովոր։ Maybe քյուղերը քշմա աղդոդեն, գդրված են, անադի է, դրան քշմա աղդոդե փողոցները։ Առաջին անգամ է։ Այո, առաջին անգամ է։ Այնպիսիներ, ինչպեսին պատկերացնում։ Լավ են, մի քանի ադը քիչը հետը չեն խոսիր, կամ ձուր-ձուր գնան քեզի, բայց like overall like love in ամեն մարդը։ Իսկ մշտական բնակության կգաք Հայաստան։ Այո։ Սիրեմ ես Հայաստանը, առաջին անգամս եւ շատ սիրուն դեր։ Ո՞վ չի կար այդտեղ։ Ծա Ամերիկայից լավը։ Փողոցներում տեսնում են շատեր աղքատության մեջ են, բայց ավելի լավացել է։ Եթե ես պարավեմ, հետո որ retire անեմ, կգամ Հայաստան անպայման, բայց հիմա ժամանակը չի։ Կարող եմ մի 40 տարվանից 50 տարվանից կամ ապրեմ։ Որտեղ միջև այդ երկրի վիճակը կլավանա։ Այո, կարծում եմ ավելի շատ կլավանա, շատ առաջ կգա, կարծում եմ։ Ամեն մարդ չի, որ դագավին բարվոք վիճակի մեջ է, ինձ թվում է մի քիչ որ էկոնոմին ավելի լավ լինի, երիտասարդները մարդիկ ավելի լավ վիճակի մեջ կլինեն, դրա համար մի քիչ այսպես դարբերություն տեսնում ենք, դագավին կան որոշ սերվիսներ, որոնք չունեն մարդիկ, պետք է դա բարելավվի, բայց ինձ թվում է ամեն ինչ դեպի լավը կգնա։ Շատ բան փոփոխություն կա, քաղաքը արդյոք կծած է, մոդեռն բանը շատ եղած է, այն ավելի լավ գնա քաղաք։ Գնա օրը քաոսը կամ ապրիմ, նա գերդ դեղին չեմ քրտե, մին կորձս ամեն բաներս եկիպ դոսեն։ Փաչենք երբ դի գնամ հստեղ քալ, դժվար բի լավ, նա բի փորձեմ կամ։ Կաստեղ ուր ենք օթելում ենք գերտանք, ինչ կսեն գերտանք տուրիստական դեղեր, կուքանք մեզի միշտ սիրուն երևում է, բայց ներսում քաղաքներում մանք եթե կանք կարելի է անհաջելի բաներ ալ տեսնել եղի, բայց օրինակ տաքսին եթե 1000-2000 գսա, եթե այդպես բաներ կան, բայց ես ուրիշ երկրներ ալ մանք գերտամ, որ դու տեսնեմ թե ամենտեղ որ տուրիստ գե տեսնեմ, որ տուրիստ է, մանավանդ տաքսիները մեքենաները մասը մի քիչ ավելի գսա։ Ճիշտ է, մի քիչ ավելի լավ գլիներ, ժողովուրդը լավ վիճակում լիներ, Երանի վերին խավը եւ ներքին խավը չլիներ, միջինք էլ կարնեն ապրեն մարդիկ, բայց բացի դրանից մնացածը լավ են, յանի։